Արդես արգացոտնի մարզի հարգելի բնակիչներ, վստահ եմ բոլորիդ տրամադրությունը մարտական է եւ ոչ ոք կասկած չունի հայոց բանակի վերջնական հաղթանակի հարցում։ Այս ժամին ու եթեր եմ մտել հատուկ ուղերձով, կոչով բոլորի դիմելու համար։ Վստահ եմ բոլորդ այսօր հասցրել եք տեսնել, ծանոթանալ Գերագույն գլխավոր հրամանատար Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ուղերձին ուղված մեզ բոլորիս։ Ես որպես մարզի ղեկավար որոշեցի ուղերձով դիմել մեր մարզի բնակիչներին, համայնքների ղեկավարներին, բոլորին, առանց բացառության։ Բոլորս հասկանում ենք պահի լրջությունը, բոլորս հասկանում ենք, թե ինչ է ուզում թշնամին, և կարծում եմ, կարիք չկա երկար պարակ խոսելու, թե որը պետք է լինի մեր անելիքը այս իրավիճակում։ Ուստի բոլորիդ կոչ եմ անում ինձ հետ միասին զինվորագրվել հայրենի սուրբ հողի պաշտպանությանը, անկախ տարբերություններից, անկախ քաղաքական հայացքներից, անկախ մասնագիտությունից, զբաղվածությունից, անկախ ամեն ինչից, հայրենիքը հենց հիմա, հենց այս պահին ունի մեր կարիքը, մեր հերոս տղերքը ունեն մեր կարիքը, մենք ժամ առաջ պետք է ջոկատ կազմենք և մեկնենք առաջնագից։ Մարզում ձևավորվելու է կամավորական ջոկատ և այդ ջոկատը, ինչպես Գերագույն գլխավոր հրամանատարն է հայտարարել, գլխավոր շտաբի ենթակայության տակ է անցնելու և կատարելու է այն մարտական առաջադրանքը, որը մեզ կհանձնարարվի։ Ես հույս ունեմ շատ շատերիդ տեսնել այդ ջոկատի կազմում։ Ես առաջին անդամագրվողն եմ այդ ջոկատին և պարտավոր եմ լինել հենց առաջինը, որպեսզի իրավունք ունենամ կոչով դիմելու ձեզ։ Բոլոր քաղաքներից, բոլոր գյուղերից մեր մարզի, անկախ թվից, կլինի մեկ մարդ, կլինի 10 մարդ, 100-ը, քանիսը որ կլինեն, բոլորից սպասում ենք մեր մարզի զինկոմիսարիատում, վստահ եմ բոլորը արդեն գոնե այս պատերազմի ընթացքում մեր զինկոմիսարիատի տեղը գիտեք, ինչպիսի հոգեբանորեն, ինչպիսի պատրաստվածության մարդկանց եմ ակնկալում տեսնել մեր ջոկատի կազմում, մեր հաղթանակի հարցում առաջին հերթին կասկած չունեցող, դժվարություններից չվախեցող, ոչ մի բանի առաջ չկանգնող և ամենակարևորը, հանուն հայրենիքի զոհվելու պատրաստ մարդիկ։ Մենք իհարկե մեկնելու ենք ռազմաճակատ, վերադարձի հույսով և ակնկալիքով, բայց մենք պետք է պատրաստ լինենք, մենք այստեղից պետք է գնանք մտքով ու վստահությամբ, որ պատրաստ ենք մեր կյանքը զոհել անուն հայրենիքի, և սա ուղղակի բառեր չեն, շատ արագ այդ պատրաստականությունը երևալու է մեր գործով։ Բոլոր քաղաքների, բոլոր գյուղերի բնակիչներին եմ ուղում կոչս։ Մենք ոչ թե ինչ-որ վատ իրավիճակում ենք և դիմում ենք այս քայլին, ոչ, իրավիճակը իհարկե տարբեր տեղերում լարված է, բարդ է, ես հիմա ռազմական որովից է մի իրավիճակի մասին ոչինչ չեմ ասի, պաշտոնական տեղեկատվությունը առավել քան բավարար է ամեն ինչի հետ կապված, ուղղակի կամ էր կարիքը, կամ էր էլ ավելի միասնական, միահամուր հարվածի կարիքը պատերազմի մեջ բեկում մտցնելու,
Սպասում եմ մեր մարզի տարբեր համայնքների պինդ տղերքին բռունցք դառնալու և թշնամուն ծնկի բերելու։ Բոլորիս հոգեվիճակը, բոլորիս տրամադրությունը նույնն է։ Երևի աշխարհում բոլոր հայերի, վստահաբար աշխարհում բոլոր հայերի։ Բայց մենք կորցնելով եղբայրների, կորցնելով հերոս տղերքի, մենք չենք խեղճանալու, մենք ծնկի չենք գալու, որովհետև հայը երբեք ծնկի չի եկել և ծնկի չի գալու։ Մեզ չեն մորթելու, մեզ չեն կոտորելու։ Ես այդ բառերը չեմ ցանկանում այլևս լսել։ Մենք հզոր ենք սահմանին կանգնած մեր տղերքի շնորհիվ և մեր պարտքն է ժամ առաջ մեկնել առաջնագիծ և թշնամուն վերջնական ծնկի բերել։ Էլ արդյունք չկանացի։ Բայց մեր բազուկներում ուժ կհարվածի։ Եվ թշնամուն ես վստահ եմ, որ բերելու ենք ծնկի, բայց այս անգամ այնպես, որ էլ ոտքի չկանգնի։ Ես հավատում եմ ձեզ, ես չեմ կասկածում ձեր դուխի և պատրաստականության վրա, և մենք միասին տոնելու ենք մեր հաղթանակը, տոնելու ենք մեր հաղթանակը, և ևս մեկ անգամ ապացուցելու ենք, որ հանուն Սուրբ Հողի, հանուն հայրենիքի պաշտպանության հայ ժողովուրդը պատրաստ է կանգնել մինչև վերջ։ Ինչպես արդեն ասացի, այս պահից սկսած վաղն ամբողջ օրվա ընթացքում սպասում եմ մեր պինդ տղերքի, մեր հզոր տղերքին զինկոմիսարիատում, կարող եք ներկայանալ զինկոմիսարիատ, նշել, որ մեր ջոկատի կազմում պատրաստ եք մեկնել առաջնագիծ ու դաս տալ մեր թշնամուն, մեր վաղեմի թշնամուն։ Թշնամին նույնն է, չի փոխվել, նույնն է ինչ-որ 100 տարի առաջ, ինչ-որ դրանից առաջ, և նրա նպատակներն ու ցանկությունները են նույնը։ Ու մենք մեր հերոս պապերի նման Թուրքի, ադրբեջանցու և ահաբեկիչների դեմը առնելու են, այդ ողմակի դեմը առնելու են, որովհետև թշնամին որոշել է կրկնել այն, ինչ որ արել է 100 տարի առաջ, բայց վստահաբար չի կարող, հաղթանակը մերն է լինելու, և մենք դաժան դաս ենք տալիս և վերջնական արդյունքում տալու թշնամուն, նրանում թող ոչ ոք չկասկածի։ Փառք մեր հերոսներին, փառք Հայոց բանակին, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե Արցախի Հանրապետությունը, և կեցցենք մենք բոլորս, կեցցենք մենք բոլորս, ու հաղթանակը մերն է լինելու։ Սպասում եմ ձեզ բոլորիդ։ Լավ եղեք, խաղաղ գիշեր բոլորիս։